Кристаллайн, Хамов Джур, Патмакан Ахпюриц. Ես կարծում եմ, ճիշտն ասած, ես այս պահին, որ ստեղ ենք մենք ծնողներս գտնվում, իմ առաջի հարցը ուզում եմ անկեղծ լինեմ, այս իրավական համակարգին, երևի մեջներից շնորհքովը ԲԴԽ-ի նախագահ Ջահանգիրյան Գագոն էր, շնորհքով ասելով, որ վիզ եկալեց էլի, անկեղծ ասեց, որ իրա վզին դրած է. Ես եկել եմ պրոստա Արթուր Դավթյանին հարցնեմ, իրա որդին է դրած, եթե սենց ինքը հեր է ինքը, բայց այսքան հեր են գալի, մեր են գալի, ծնող են գալի, ինքը բաբշե հեր ունի, թե բիջա, որ սենց է վերաբերվում մեր հետ. Այսինքն մենք իրան, ես իրանց խնդրեցի, չէ, որ ասեցի մեր տղաների հարցը, ով որ ծածկա դմփոս կանի, հետի կլնի Քյարամյան, կլնի Արթուր Դավթյան, ով ուզում ալնի, քննիչը կլնի, քնչական կոմիտե կլնի, ԱԱԾ-ը կլնի, ով որ մեր տղեկի գործը ծածկա դմփոս կանի, այս ազգի դավաճանությունը ծածկա դմփոս կանի, իհարկե Նիկոլի Հովանո ներքո, ուրեմն իրանք ընտանիքով պարկել են Նիկոլի տակը, ուրիշ բան չեմ կարա ասեմ, ուզում եմ իմանամ Արթուր Դավթյանի որդին են դրել, որ չի կարում այս հարց, այսինքն էս ինչ վերաբերմունք է, էս ինչ վերաբերմունք է, 4 անգամ դիմում են գրում, ինքը մերժում է, ի՞նչ նոմա, չեմ էլ ուզում ասեմ տղամարդ, որովհետև տղամարդ չկար հետ է, իչավ, չգիտեմ ինքը ստորագրում է զինդատախազի վրա, նույն թուրքն էլ զինդատախազն է, էլ ինչ տարբերություն, եթե տարի 8 ամիս է, ազգում դավաճանություն է տեղի ունեցել, 5000 տղա են սպանել, 12000, 13000 տղեկ վիրավոր ինվալիդներ են, ես պրոստ ուզում եմ իմանամ այս իրավապահ համակարգում, բաբշե մտածում են, աղջիկ երեխեք ունեն, այդքան տղա է զովե, այդքան էլ ինվալիդ են, վաղը ո՞ւմն են տալու, որ Նիկոլի, թուրք Նիկոլի, վիժվածքի շրիդին լվացք են փռում ու փորձում են դարպասները բացեն, իրանց երեխեքին, աղջիկ երեխեքին փողով ծախելու են թուրքերին, ոնց որ այսօր փողով մեր երեխեքի արյան վրա են խաղում այդ տականքները, սաղել պարկել են իրանց ընտանիքներով Նիկոլի տակ, ԱԱԾ-ը, բա ուզում եմ իմանամ ԱԱԾ-ն ինչ արձագանք տվեց, եթե Ջահանգիրյան Գագոն ասեց իրա վզին դրած է, որպես երկրի ազգային անվտանգության, կարող է Էրդողանն էր դրել կամ Ալիևն էր դրել, բա չեն պարզաբանել, ոնց ինչն է վզին դրած, իմանանք, տարբերություն իմանանք. Ձեզ դուժող ճանաչել են, այս մեկ ամսվան մեջ, որ հիշում եք, ես արդեն 2 տարի է դուժող եմ դարել, հա, ոչ չեն ճանաչել, հետի մեզ պետք է չճանաչեին, հետի պետք է չգայինք ստես տականքների դուրը, վիժվածքների դուրը, ես ուզում եմ իմանամ Արթուր Դավթյանին մեր է բերել, թե ցրտել են պատի տակ, բաբշե, որ հետ հիմա տուն իրա մերը ինչ ասում, ասում է Բալա ջան, այդ մերերի հետ ոնց ես վերաբերվում, քեզ ցրտել ա մերը տարա, թե նորմալ ծննդաբերել ա քեզ, յարա, դու շան ծնունդ ես, թե մարդու ծնունդ, ես չեմ կարում հասկանամ արդեն, լավ իշկան, լավ պրծավ, իրա գլխավոր դատախազը պրծավ, ինչ անել, դե խո, չեմ էլ իմանում, դե նույն սրանց պես մեկը պտի լինեն, ինչ տարբերություն, նույն ձևի Նիկոլի տակը պարկած պտի լինեն ընտանիքով, ուրիշ ոչ բան չեմ ասում, Նիկոլի Աննայի, այն որ պարադի ֆորմեն առաջ անգամ եկել էինք հակավիճա, ուզում եմ իմանամ այդ ֆորմով, այդ ում Նիկոլի տակը պարկում Արթուր Դավթյանը, այդ սպիտակ, այդքան բան կասեմ, ես ոչ մի հույս էլ չեմ կապում այս տականքներից, այս վիժվածքներից, թուրքեր են, մի հարցնել Ջահանգիրյանի գործով ասի, որ ԱԱԾ-ն դեռ չի զբաղվում, պիտի զբաղվի, բայց մի բա ինքն էլ պետք է զբաղվի որպես երկրի գլխավոր դատախազ, հասկանան ոնց է դրած վզին, բայց պահանջում եք, որպեսզի գործը տեղափոխվի, եւ որովհետեւ ԱԱԾ-ն մենակ մեր տղեկի հարցը չի քննելու, ԱԱԾ-ն քննելու է ազգին դավաճանություն ա գնում, ազգին դավաճանել են, ազգային անվտանգությունը ինչի՞ համար, ԱԱԾ-ի անձերի խնդիրը չէ, շենքում գրած ազգային անվտանգության ծառայություն, ոնց որ ստեղ գրած ոչ բարով գլխավոր դատախազություն, բայց պետք է մտածեն, որ այս ազգային անվտանգության խնդիրն է, 5000 տղա են սպանել, դավաճանություն է, բայց չկա տարի 8 ամսով մեջ մեղավոր մարդ չկա այս երկրում, մի հատ զորամասի հրամանատար, մի քանի հատ գեներալներ, որոնց գեներալ չեմ էլ ուզում ասեմ, դու գիտեք իրանց անունները, ես ինչ եմ ասում.